Հունվարի 9-ից Հանրապետությունը մեկ շաբաթով չեն գործի մանկապարտեզները, նախադրոցական Խամբերն ու երկարօրյա դպրոցները։ Պատճառը սննդի պակասն է, որն առաջացել է ադրբեջանական Պետզբնապահպանների կողմից Արցախը Հայաստանի կապող միաց ճանապարհը փակելու հետևանքով իրականացրած βέρցության հիմանը նախարարությունը որոշեց մեկ շաբաթյա շամկետով դադարեցնել մանկապարտեզների կազմակերպությունը ինչպես նաև հանրակրթական դպրոցների նախադպրոցական խմբերի կազմակերպությունը բացի դրանից մենք ունենք դպրոցներ, որտեղ երեխաները սնվում են, դա ինչպես քաղաք-տեպանակ երտիֆիզմատ դպրոցն է, այնպես էլ մեր հանրապետությունում գործող 1600 դպրոցներ այսինքն թվալ դիപ്രոսները գործելու են իրենց բնականոն ռեժիմով իրականացնելով հիմնական քրթական գործնությունը այդ դիപ്രոսներին եւ նախագահքարտարաններին բարեն հատկացնելու գործ ընթացը կառավարությունում կհստակեցնեն մեկ շփաթվա ընթացքում հավանաբար կտրոնային համակարգով հարցին թե որոշ ապրանքատեսակների մթերում ինչու չի իրականացվել նախապես նախարարի պաշտոնակատարը պատասխանել է պահեսներ չկան նշել ասումնական հաստատություններում բարենի նախնական մտերում չի իրականացվում դա կապված է ինչպես այդ բարենի որոշակի զանգվածի արակ ճանալու հետ նաեւ պահեսների բացակայության հետ այսինքն բարենի գնումը իրականացվում է նախնական պայմանավորված ժամկետի ել չենք խոսում ասենք թե կատնամաթերքի մասին հացի մասին եւ այլն Մեկ շափաթով սնն դիմատակարարումը դատարեսնելու մասին որոշումը չի տարածվում եզնիկ մոզյան արեստագործական ուսումնարանի հանրակացարանի վրա։ Այնտեղ ապրող 24 աշկերտները շրջաններից են։ Մենք փորձում ենք միջոցներ ձեռնարկել այդ երեխաներին այդեղ սնվելու հարցի լուծման վերաբերյալ։ Միջոցներ են ձեռնարկվում նաև Հայաստանի Հանրապետությունում կյանքի ճանապարհի ցածմանը спаսոող Արցախցի դիպրոցականների եւ ուսանողների կրթությունն ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետության մեր գործընկերների հետ, այսինքն կրթության գիտակության մշակույթի սպորտի նախարարության հետ այժմ մենք քննարկում ենք նրանց ուսումնառության շարունակության հնարավորությունը դպրոցներում եւ քոլեջներում։ Իհարկե նախարարությունը պատրաստական է հայտարցում մեզ օգնել։ Հասմիկ Մինասյանի խոսքով դժվար է այնուսանողների մասնագիտական կրթության հարցը, ովքեր Հայաստանի Հանրապետությունում են, կամ դեպքեր, երբ նույնիսկումով քոլեջներ չկան։ Նարեկ Սահակյան արտավազտ Գրիգորյան օրներատվական